ինչ են անում իշխանությունները այս սրա հետ կապված, ինչ մտահոգություններ ունեք, արդյոք Սյունիքը կարող է այս իրավիճակում Դե Իրանի հետ կապված կարծում ՄԱԳՆ-ի հայտարարությունից զատ եւ իմ հայտարարությունից զատ որևիցե բան ավելացնելու չկա։ Ցավալի է, ուշով հետևում ենք, բայց այս պայծրությամբ տենց մտահոգություն չկա, որ դա կարող է ինչ-որ ձևով ազդեցություն ունենա մեր հարևանի հետ հարաբերություններին, որովհետև նախ եւ առաջ դուք գիտեք, որ խոսակցությունը շարունակվում է եւ կան կոնկրետ գործընթացներ, որոնք որ հիմա ընթացքի մեջ են եւ նման բան այս պայծրությամբ մենք չենք տեսնում։ Բայց գնահատել եք։ Իհարկե, հենց ամենահենց նույն րոպեին։ ԱԳՆ-ի հայտարարությունը վարչապետը հանդիսանում է կառավարության ղեկավարը։ Դուք ասում եք գնահատել եք, այո, գնահատել ենք, քննարկել ենք, հենց գործողությունները սկսվելու անմիջապես հետո շատ վաղ ժամի, կարելի ասել լույսը չբացված, այո, քննարկել ենք եւ ինչի հետ կապված պետք է մենք գտնվում ենք կապի մեջ մեր միջազգային գործընկերների հետ եւ այս պայծրությամբ որևիցե բան, որ ավելացնելու կա բացի ԱԳՆ-ի հայտարարությունից չկա։ Այո, հենց այ առաջի րոպեներից, ոչ միայն Ադրբեջանի սպասվող, այլ նաեւ հետագա հնարավոր զարգացումները հենց Իրանի ներսում, մեր սահմանների վրա պետք է ասեմ, որ այս պայծրությամբ որևիցե հոսք ընդեղից չկա, մեր սահմանը որևիցե նման բան չի արձանագրել եւ մնացածը արդեն գիտեք, էլի ավել բան չասեմ։ Չլսեցի։ Ադրբեջանում հայեր են մնացել։ Ադրբեջանում։ Այո, ոթանավի հետ կապված, այո։ Ստեղել ադրբեջանցիներ են մնացել, գնացել են, չէ, այս պահին։ Հա, մնացել էին ու գնացել են, չէ, մնացել են, որ գնացել են։ Չէ, այս պահին որևիցե տեղեկություն չունեմ տեղը, ճշտեմ ասեմ, հիմա ինչ որ չգիտեմ, չեմ կարող խոսել ինչ։ Թե թիվ 1 ռիսկը այն է, որ կարող է այդ պատերազմը շատ երկար տևել եւ այլ բնույթի վերածվել, ինչպես նաեւ այլ երկրների ներառվածությունը մեզ ստաբիլ հարևան է պետք եւ ինչ որ տեղի է ունենում մեր համար անընդունելի է։ Մոռացեք Զանգեզուրի միջանցքը, լինելու են ճանապարհներ, դրա մասին խոսել ենք, դրա որակումները, դրա իրավական ձևակերպումները բազմիցս տրվել են, տեսել եք նաև, որ Ադրբեջանից հնչում են արտահայտություններ, որոնք ասում են մենք օրինակ կուզենայինք, որ ամբողջ Ադրբեջանը միջանցքի վերածվեր եւ այլը եւ այլը, դրա համար դրա հետ կապված կարծում եմ ամեն ինչ ասվել է, հիմա նորից նույն բանը կրկնելը սխալ է։ Լուսինեն ջան, ես քաղաքական առումով եմ ասում մոռացեք եւ ռազմական առումով էլ արդեն ռազմական գերատեսչության ղեկավարը կպատասխանի, այդ խոսակցությունը փակված է եւ այդ խոսակցությանը վերադարձ ոչ այն ժամանակ ա եղել, ոչ հիմա կա, ոչ էլ ապագայում կարա լինի, դրա հետ կապված իրանք հայտարարություն են արել, մենք մեր դիրքորոշումը ասել ենք, իրանք զարմանքով են մոտեցել, նա Ադրբեջանի նախագահը ասել է ես զարմանում եմ ընդհանրապես դուք ինչի եք դրանից այտենց վատ վերաբերում, Ադրբեջանի պաշտոնյան, որը որ զբաղվում է իրենց արտաքին քաղաքականությամբ եւ հանդիսանում է իրենց նախագահի խորհրդականը, ասել է որ ինչ են հայերը այտենց ցավագին տանում, մենք կուզենայինք որ ամբողջ Ադրբեջանը լիներ միջանցք, իսկ հայկական կողմը ասում է որ այո Հայաստանի Հանրապետությունով կարող են անցնել տրանսպորտային միջոցներ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության իրավազորության ներքո եւ այդ դրա հետ կապված ներկայացվել է խաղաղության խաչմերուկ ծրագիրը, այդ խաղաղության խաչմերուկ ծրագիրը քննարկվում է տարածաշրջանի բոլոր երկրների հետ եւ ոչ միայն տարածաշրջանի բոլոր երկրների հետ եւ Հայաստանի Հանրապետությունը այո պատրաստ է բոլոր երկրների հետ, ինչպես Իրանի հետ եւ Վրաստանի հետ ունենք բաց սահմաններ մեր իրավազորության եւ օրենքների հիման վրա, դա անել որևիցե նոր բան մի փնտրեք, չփնտրեք ու մի խոսեք։ Հաջան։ Արդիական է խաղաղության խաչմերուկը այս։ Իհարկե, բա հենց այս պայմաններում է արդիական, որովհետև եւ տենց խոսք կա, չէ՞, ժողովրդական, որ մի դուր բացվում է, մի դուր փակվում է եւ հակառակը, որ մի դուր փակվում է, մի դուր բացվում է։ Հիմա եթե դուք օրինակ համացանցում կա, հա, տեսնում եք քարտեզը, որտեղով են
ինքնաթիռներ թռնում եւ ակնհայտ է, որ Հայաստանի եւ մեր տարածաշրջանը այս պայդրությամբ փաստացի օթային միջանցքի է վերածվել քաղաքացիական ինքնաթիռների համար, այո, իհարկե արդիական է եւ ինքը նաև արդիական է այն առումով, որ դա ոչ միայն տնտեսական իմաստ ունի, դա նաև անվտանգային իմաստ ունի, որովհետեւ այդ կապը նաև իրանից տնտեսական շահեր է հետապնդում բոլոր երկրների համար։ Նորից եմ ասում, ժողովուրդ, նորից եմ ասում, պատերազմի հետ կապված ռիսկերը այսօր մինիմալ են եւ մենք պետք է աշխատենք, որ ընդհանրապես այն չեզոքացնենք եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ ուղղությամբ գործուն քայլեր է անում, ինչպես նաեւ օրինակ ես համարում եմ, որ նման գործուն քայլերից մեկը ձեզ հայտնի վարչապետի նախատեսվող այցն է Թուրքիա, այո, հաստատում եմ, Եկեք այդ հաստատեցի, բայց մնացածը արդեն վարչապետի գրասենյակի, այո, հրավերի հիման վրա բոլոր հարցերը տարածաշրջանային քննարկվելու են եւ ես կարծում եմ այդ այցը պատմական է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ղեկավարը առաջին անգամ նման մակարդակի այց է իրականացնելու։ Լսեք, ես հիմա դժվարանում եմ անունը ասել, պաշտոնական աշխատանքային է, բայց որ դա երկկողմ այց է եւ հրավեր է արվել նախագահի կողմից եւ հենց այդ ֆորմատով է լինելու, այո։ Իսկ ակնկալիքը հայ-թուրքական հարաբերություններին է, ակնկալիքը այդ հանդիպումից, ամսի 20-ին ասած, ակնկալիքը այդ հանդիպումից հայ-թուրքական հարաբերություններին է վերաբերվում, թե նաև հայ-ադրբեջանականում հնարավոր է փոփոխություններ լինել, պայմանագրի կնքման, նաև ճանապարհների ապաշրջափակման։ Բոլոր հնարավոր հարցերին, որոնք որ հնարավոր կլինի քննարկել, այդ հարցերը կքննարկվեն։ Ոչ մի արտառոց բան էսպայի դրությամբ չեմ կարող ասել, որովհետև չեմ բացառում որևիցե քննարկում։ Կարող ենք ենթադրել, որ Թուրքիան ուզում է միջնորդ լինել այս երկխոսության մեջ, հայ-ադրբեջանական հարաբերությունների երկխոսության։ Չեմ կարծում, որ նման գնահատականներ տալը ճիշտ է։ Ես կարծում եմ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը որևիցե մի երկրի, նույնիսկ ոչ տարածաշրջանային երկրի աջակցությամբ կամ որևիցե մի մայրաքաղաքում, եթե խաղաղության պայմանագիր ստորագրեն, դա կլինի բոլորի շահերից, բայց ինչպես տեսակ, խաղաղության պայմանագիրը Ադրբեջանը եւ Հայաստանը ավարտին հասցրեցին միասնական եւ երկու կողմը կորոշեն էլի, երբ որ դրա ժամանակը գա, թե որտեղ կկնքեն, ինչ միջնորդություն կլինի միջնորդություն, թե ընդհանրապես միջնորդության կարիք չի լինի, թե այլ ֆորմատ կլինի, որտեղ դիվանագիտական բանում տարբեր ֆորմատներ գոյություն ունեն եւ ես չեմ բացառում, որ այլ ֆորմատների քննարկում նույնպես տեղի կունենա եւ ինչ որ մի ֆորմատ կընտրվի։ Կարող ենք ենթադրել, որ մոտ են խաղաղության պայմանագրի կնքմանը։ Ինչ կազմով է։ Չգիտեմ։ Մտահոգություն կան դիմադիր դաշտից, որ երբ որ դուք եք տեղափոխվել։ Չէ, պարզապես այո, սոլիդարություն։ Պարոն Սիմոնյան, մտահոգություն կան դիմադիր դաշտից, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը Թուրքիա է գնում, այդ ընթացքում հնարավոր է նաև որոշակի առաջարկներ, պահանջներ Թուրքիայից դրվի Հայաստանի առջև։ Դուք հերքում եք, որ Թուրքիան կարող է ինչ-որ բան առաջարկել եւ Հայաստանը կատարել դա։ Չգիտեմ ինչ եք հարցնում, ուզում եմ հասկանալ։ Իսկ որ Փարիզ է գնում կամ Վաշինգտոն է կամ Մոսկվա է գնում կամ ինչ որ մի, ասենք ինչ որ մի հատ ուրիշ երկրի ղեկավար է գալիս, մի տեսակ բան, լսեք, մեր ընդդիմությունը շատ թույլ ընդդիմություն է քաղաքականապես եւ քաղաքականությունից շատ հեռու է։ Իրանք նոր են սովորում քաղաքականությունը ինչ է, որտեղ իրանք իրենց ժամանակին քաղաքականություն չի եղել է մեկ անձի հրամայական եւ տենց խաղի կանոններ։ Իրանք նոր են սովորում ընդդիմություն լինել եւ ես ներողություն եմ խնդրում, բայց ես քաղաքագիտության հարցեր դասավանդելով չեմ զբաղվել։ Թող գնան պարապեն, ասելիք ձևավորեն, գան, հետներս բանավիճեն։ Այդ բանավեճի վայրը այստեղ է, որտեղ իրանք չեն գալիս։ Թող գան բանավիճեն։ Ճանապարհի հատուցում կարող է եւ լսեք, ինչ կարող է այդ հարցը դրվի, իսկ կարող է մեծ նվերներ տա, իսկ կարող է Փաշինյան նվերներ տա, կարող է մի բաժան, այդ ինչ խոսակցություն է։ Իրանց պաշտոնյաները խոսում են, չէ՞, մամուլը։ Իսկ մեր պաշտոնյաները, ներողություն, իսկ մեր պաշտոնյաները չեն խոսում։ Ինչ են խոսում։ Մենք մեր դիրքորոշումը չենք ասում։
Զանգեզուրի Միջանցքի մասին նոր դեպք չեք խոսում։ Իսկ ով ասեց, իսկ ով դե ձևակերպման խնդիր է, հիմա կարաս քաղաքական գործին ասես քաղաքական գործիչ, կարաս ասես, որ ինքը քաղաքական գործիչ չի, սկսնակ է, լրագրողին կարաս ասես, որ ինքը վարձու կիլեր է, ինչ որ մեկից փող է վերցնում, որ գա ես մի քաղաքական գործին սպանի, կարաս ասես, որ ինքը արեստավարժ է։ Այդ գիտես ինչ, ճաշակի հարց է, բայց իրողությունը մնում է հետևյալը։ Այն ինչ որ իրանք ասում էին, այն ինչ որ մեր լրատվամիջոցները հաճախ ասում են, հետո լույսը բացվում է, սկսում են բացատրել, թե ինչի օրինակ այդ լուրջ լրատվամիջոցի ասած իրականություն չդարավ։ Բայց ոնց ստացվեց, որ պատերազմից հետո ասում էին, որ ինքը չի կարողանալու բանակցեց եւ 17 կետանոց խաղաղության պայմանագիր բերեց, որը երկկողմ բոլոր կետերի մասով լավ իսկ այն թղթի վերաբերյալ, որը վերաբերում էր սահմանագծման, սահմանազատման, ասում եք Ալիևը չի ստորագրելու, Ալիևը ստորագրեց այդ փաստաթղթը։ Ժողովուրդ, ես հասկանում եմ, հեսա կվերադառնանք սահմանազատման գործընթացին եւ ես հասկանում եմ, որ տենց մի հատ արտահայտություն կա հայտնի էլի, որ ասում է, որ մեկը ջրի վրայով քայլի, միշտ մեկը կգտնվի, որ կասի, հա, լողանալ հաստատ չգիտի դրա համար ջրի վրայով։ Այդ տրամաբանությամբ եք շա։ Ինչ վերաբերում է սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված, դա մեր մեծագույն հաջողություններից մեկն է, որտեղ որ մենք ֆիքսել ենք Հայաստանի Հանրապետության, սա շարունակվում է։ Սկով իշխանություն չկա։ Լսի, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ամենածայրահեղ եւ ամենավատ գնահատականներով էլ սկող, էլ պարտված, էլ դավաճան, էլ հողատու, ինչ տեսակի բան ասեցին, չէ։ Տեսակ 2021 թվականին ով սկեց ու ովում սկծրեց, ով միջև քոքը մաշվեց, ովում քոքը մաշացրեց։ Տեսակ։ Ես այնքան ուրախ եմ։ Եթե իմանայի, չէ, ես որ իմանայի, չէ, ոչ մեկ արժանի չի որ ծեծեն, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը կամ իր տղան էս դահլիճում արժանի չի որ ծեծուտի, նույնիսկ լրագրողները արժանի չեն որ ծեծուտեն, ինչի մենք ներողություն, բայց մենք դրա մասին չենք խոսում։ Հիմա Ռոբերտ Քոչարյանի հարցին պատասխան, հետո Վահե Մակարյանի հարցին չմոռանաս խնդրում։ Ռոբերտ Քոչարյանի ինձ դատի տալու մասով շատ ուրախ եմ, եթե իմանայի, որ դատի տալու նույնիսկ պատրաստ էի, ես բանը վճարեի այդ գույքը հարկա, ինչա կոչվում այդ պետական турքը պատրաստ էի վճարել, բայց դե հիմա դիմել է 9 միլիոն դրամ փող ա ուզում ինձնից, վստահ եմ, որ այդ 200 միլիոն դոլարին այդ 9 միլիոնը ճիշտ է բան չի փոխելու, բայց էլի տենց Կրճատեք ձեր ծախսերը, որ կարողանաք վճարել։ Չէ, ես չեմ կարծում, որ նախ ինքը դատը հաղթելու է, որովհետև ես որքան հասկանում եմ, ես որքան ինչ պետք է ապացուցեմ իմ ասածները, որ ես իմ գնահատականները տվել եմ, հա, այսինքն այն բանը, որ Ռոբերտ Քոչարյանին մեղադրում են մարդասպան լինելու մեջ, մարտի 1-ի հոկտեմբերի 27-ի Պողոս Պողոսյանի այդ դրանք ես պետք է ապացուցեմ, կարծում եմ ինքը պետք է գա ապացուցի, որ ինքը մարդասպան չի, թալանչի չի եւ ինքը մենք հիմա դատական նիստ ենք, լավ, մենք հիմա դատական նիստ է։ Դու որպես մարդ, որը ինձ պարտվել ես դատական նիստում հասկանում եմ, որ դրանք լավ գիտես, բայց ինչի պետք է կանչեն, քաղաքացիական գործով չեն կանչում, փաստաբանս կգնա, փաստաբանը անիջան լավ իմ ու քո երեկոն չի, իմ ու քո բարեկամության երեկոն չի, մնացած հետ կապված քո գործընկերները հարցնում են, հա։ Ժողովի տարածքից պատգամավորի անցափթով ներս մտած լրագրողին Վահեին, հա, անվտանգության աշխատակիցների միջոցով դուրս անել ինչքանով էր տեղին բաց։ Տեսեք, գոյություն ունի կանոն, որով որ լրագրողները կարող են գործել ազգային ժողովում։ Այդ կանոնի համաձայն դուք օրինակ հավատարմագրում եք ստանում եւ հավատարմագրվելով կարողանում եք ձեր գործունեությունը իրականացնել։ Երբ որ падգամավորը անցաթուղթ է իջացնում, դա նույնպես ունի իր կանոնները։ Այդ կանոնների մեջ ենթադրում է, որ օգնականը գալիս է, ուղեկցում է անձին падգամավորի սենյակ եւ հետո ուղեկցում է սենյակից դուրս։ Ձեր նշած անձը եկել էր նստել էր բանի այդ հանձնաժողովի նիստին եւ լրատվական գործունեություն էր իրականացնում։ Հիմա կարելի է վերջացնեմ, ժողովուրդ կլինի վերջացնեմ։ Հիմա եկեք sense մի բան պայման։ Ինչով է ձեր նշած անձը ավելի մեծ առավելություններ ունենում ձեզանից, որ դուք հավատարմագրվում եք, ինչ-որ պրոցես եք անցնում, իսկ ինքը կարող է ուղղակի բանով գա անցնել, դա մեկ, երկրորդը այն անձը, որ իրեն թուղթ է տվել, որ ինքը ներս մտի, նույնպես իրեն ասել է, որ պետք չի, որ ինքը
գա մասնակցի եւ խնդրել է որ իրան դուրս դնել այս process-ին Գեգամ Մանուկյանն է այդ անձը ես անձամբ զրուցել եմ իր հետ ուստի ստացվում է որ ձեր նշած անձը ուղղակի ներսի կանոններն է խախտել եւ ներսի կանոնները բոլորի համար նույնն են վերադառնանք Նարեկ Մալյանին ասեք լսում եմ ինչ եք ասում բայց մտել է Աղվան Վարդանյանի սենյակ այդ դեպքում մենք պարոն Աղվան Վարդանյանից կամ պարոն Մամիջանյանից որևիցե բողոք չենք ստացել եւ որևիցե ակնհայտ էր ումից էր պես ստանալ ասենք ակնհայտ էր ինչ կանոնակը նախ Նարեկը Մալյան չէր եկել լրագրողական գործունեություն իրականացնում 1 երկրորդը ինչի տանենք Մամիջանյանի սենյակ Նարեկի Մալյան հանել են Ախր Գեգամն էլ չէր ուզում որ գնա իր սենյակ Գեգամ Մանուկյան նույնպես ասում էր որ սխալ է ժողովուրդ տեսեք վերջացրեք այդ ես հասկանում եմ ձեր ցանկությունը նախ գործընկերական առումով իրար աջակցելու բայց եկեք ազնիվ եւ անկեղծ լինենք հա գոյություն ունեն կանոններ բոլորի համար այդ կանոնները գործում է հիմա դուք կարծում եք որ ճիշտ է որ դուք օրինակ չհավատարմագրվեք ինչ որ ծանոթ պատգամավոր ձեզ թուղթ տա ու այդ մարդը գանստի ընդհանրենք պաշտպանության հանձնաժողովից ռեպորտաժը չէ դա նորմալ չի եթե դա նորմալ լինի կանոնակարգը դա կներառ եթե չի ներառ ուրեմն դա նորմալ չի լավ էլի խնդրում եմ Քաղաքացիական պայմանագրի անիծված է վարչության անդամի քաղաքացիական պայմանագրի վարչության անդամի տեխնացումներ են առաջադրվում դուք նախ առաջադրվել եք եւ ինչ կազմ է ովքեր են առաջադրվել ովքեր չեն լինի Կարծում եմ կոռեկտ չի որ ես ասեմ թե ով չի առաջադրվել դուք առաջադրվել ես առաջադրվել եմ ես կարող եմ խոսել միայն իմ մասին ես առաջադրվել եմ դե թող հələ կազմը ընտրվի չեմ կարող ձեր հարցին պատասխանել Դե կգաք կեղծ ոչ որևիցե բան չի կեղծվել որևիցե բան չի կեղծվել եղել են խնդիրներ դրա համար եղել է վերահաշվարկ եւ պարոն Թորոսյանը որի անունը դուք հիշատակեցիք նույնպես վարչության անդամ է ընտրվել եւ այդ այսպես ասած արդյունքները ընդունել է իսկ ինչ վերաբերվում է արդյունքներին կգնայեք էլի դուք այնտեղ եկելնելու տեսախցիկ չեմ